մենք նման տեղեկատվություն չունենք, առնվազն դուրս գրված մեր քաղաքացիները որևէ մնացորդային առողջական երևույթներ չեն նշում եւ օբյեկտիվորեն չեն նկարագրվում։ Դրանք ռենտգեն հետազոտություններն են, սոնոգրաֆիկ հետազոտություններն են, արյան քննություններն են, այսինքն նրանք դուրս գրվողները, բոլոր նրանք, ովքեր դուրս են գրվում, իրանք պրակտիկ առողջ քաղաքացիներ են եւ որովե գանգա չեն նշում։ Հակառակը այս հիվանդությունը բնորոշա երկարատև առանց սիմպտոմների ընթացքը, երբ որ իրանք նույնիսկ բուժման ընթացքում որևէ գանգա չեն նշում եւ նույնիսկ երբեմն զարմանում են, թե իրանք իրանց ինչու են պահում հիվանդանոցային կամ հյուրանոցային պայմաններում։